Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանն է, Նոյան Տապանը Երևանից, մեզ այս հաղորդումը հիմա դիտում են Երևանում և Հայաստանում, դիտում են նաև ուր եթերով Ամերիկայի Միացյալ Նահանգներում, մասնավորապես Լոս Անջելեսում, Լաս Վեգասում, Ֆրեզնոյում. Այսօր ես զրուցելու եմ Արտաշատ իրավապաշտպան հասարակական կազմակերպության նախագահ Արուս Հովանեսյանի և Էրեբունի բժշկական կենտրոնի ողնաշարային ախտաբանության ծառայության ղեկավար, օրտոպեդ ողնաշարաբան Կարապետ Մոմջյանի հետ։ Ողջունում եմ ձեզ մեր տեղավարում։ Սկսենք Արուսից, մենք մի անգամ առիթ ունեցել ենք ձեզ հետ եթերում լինելու և դուք ներկայացրել եք ձեր աշխատանքները ձեր իրավապաշտպան կազմակերպության աշխատանքները։ Իմ տպավորությամբ դուք ավելի զբաղված եք բարեգործական աշխատանքներ կատարելով և ձեր համագործակցությունը բժիշկների հետ ըստիս բերում է իրենց նպատակները։ Մեր հեռուստատեսողների համար, ովքեր տեղյակ չեն ձեր կազմակերպությունից, խնդրում եմ մի փոքր ներկայացնեք ձեր կազմակերպության և ձեր աշխատանքների մասին։ Շնորհակալություն հրավերի համար։ Մեր կազմակերպությունը աշխատում է, կարելի ասել, Հայաստանով մեկ։ Ինչքան կարևոր մարդիկ կան, մենք աղացել ենք, օգնել ենք։ Հիմա մեր նպատակն է Արտաշատում վերականգնողական կենտրոն ունենանք, քանի որ մենք Արատի մարզում ունենք 13,500 հաշվանդամ, որից 300 երեխաներ են, 150-ը ԴՑՊ-ով հիվանդ երեխաներն են, իսկ 150 մտավոր հետամնացյան երեխաներն են։ Այո, դրա կարիքը մենք շատ ունենք, որտեղ քանի որ մենք հանդիպել ենք շատ բժիշկների հետ Արարատում, Բեդիում և Մասիս քաղաքում, Արտաշատում, այդ ծրագրի համար իրենց շատ մեծ ոգևորություն է եղել, որ մենք կարողանանք այդ կենտրոնը ունենանք Արտաշատում։ Քանի որ հաշվանդամները օրեցօր, կարող եմ ասել, ավելի շատանում են, ունենք շատ բժշկական պարագաների, այդ հաշվանդամների համար բժշկական պարագաներ են պետք, կարելի ասել հագուստ են նույնիսկ, դրա հնարավորությունը մենք չունենք։ Եթե հնարավոր են մեր սփյուռքահայ ընկերներին, ես միշտ իմել եմ, շնորհակալ եմ մեր Ֆրանսիայից Փոլին, ցանկություն ունի որ օգնելու մեզ։ Մեր նպատակը դա է։ Այսինքն դուք փաստորեն ինչ-որտեղ աշխատում եք նաև սփյուռքի բարեարների օգնությամբ։ Այո, ունենք լավ ընկերներ, սփյուռքահայ լավ ընկերներ ունեմ, շատ մեծ քանակությամբ չեմ կարող ասել, բայց որոշ չափով օգնում են ինձ։ Իմ սփյուռքահայ լավ ընկերներն են։ Շատ լավ։ Պարոն Մամջյան, ինչպես է սկսվել ձեր համագործակցությունը Արտաշատ իրավապաշտպան կազմակերպության նախագահ Արուս Հովանեսյանի հետ։ Ընդհանրապես այդ կազմակերպությունը ինքը բարեգործական կազմակերպություն է և ես ենթադրում եմ, որ շատ դեպքերում խնդրում են ձեզ, որպեսզի դուք անվճար կամ սեղջկներով վերահատություններ անել։ Ձեր մասին Հայաստանում բոլորը գիտեն, ով այս կամ այն կերպ ողնաշարի հիվանդությունների հետ առնչվել է, դուք հայտնի բժիշկ եք, արդյոք ձեր ժամանակը հերիքում է, որպեսզի դուք աշխատեք նաև բարեգործական կազմակերպության հետ։ Երբ զբաղված լինել անհրաժեշտություն է, մենք մարդկանց հետ աշխատելու նկատում ես դրա կարիքը, որպեսզի ինչ-որ չափով կարողանաս մասնակցել բարեգործական ծրագրերին։ Արուս Հովանեսյանի հետ մենք շատ վաղուց ենք ծանոթ, արդեն չեմ էլ հիշում ժամանակը, բայց մի շարք անգամներ նրա խնդրանքով մեր թիմով, ասեմ, մի քանի բժիշկներով մասնակցել ենք այդպիսի ծրագրերի, որպեսզի տեղում նայենք մարդկանց, օգնենք նրանց, ուղորդենք, որպեսզի ճիշտ ճանապարհով գնան նրանց բուժման բուժումը։ Միշտ այդպեսի բոլորը կարծում են, որ գնալով շրջաններում ընդունելություն անելու
մեծ օգնություն կարող է ստանել։ Ես գտնում եմ, որ ավելի շատ ճիշտ ուղղություն ես տալիս մարդուն, որովհետև դրանից շատ բան է կախված։ Մարդը չի կողնորոշում, գնում է այստեղ, այնտեղ, այնտեղ, մանավանդ շրջաններից դժվար է միանգամից մի քանի մասնագետի մոտ լինել և անընդհատ այսպես գնալ գալու այդ հնարավորությունները թույլ չեն տալիս ճիշտ ճանապար ընտրել։ Այսինքն այդպիսի խմբով գնալը, մասնագետներով գնալը ապավական օգնում է, որ կարողանանք ասել, այ դու ունես այս պրոբլեմ, այս պրոբլեմ, այս պրոբլեմը, և մենք ուղղորդում ենք, որպեսզի կարողանանք լուծել դրանք։ Կարելի ասել, որ Հայաստանում ողնաշարաբանության դպրոց կա և կան նաև երիտասարդ ողնաշարաբաններ, այսինքն ինչ որ ձևով այն գիտելիքները, որ դուք եք կրում, փոխանցվում են երիտասարդ սերնդին, թե այդ խնդիրը… Ավելի շատ մեր հիվանդանոցի սահմաններում կարող եմ ասել, որ դա փոխանցվում է, որովհետև այլ ճանապարհներ ես չեմ տեսնում, եթե ես աշխատեի, ենթադրենք, բժշկական ինստիտուտում կամ մի որևէստեղ, կարելի էր փորձել, բայց դրա անհրաժեշտությունը ես չեմ տեսնում, որ մասսայական փոխանցում լինի, այլ պետք է լինի ուղղորդված, որպեսզի մասնագետ պատրաստվի։ Իսկ մասնագետ պատրաստելը պետք է լինի քո կողքին, քո հետ աշխատի, քո հետ կարդա լսի և կարողանա մասնագիտություն սովորել, որպեսզի դու կարողանաս նաև մարդուն ուղղորդել, այս ճանապարհով կգնաս, ասենք կգնալ, այսինչ տեղի վերապատրաստումը ավելի դրական է, քան այս մյուսը, այս մյուսում ինչ-որ մի բան կսովորես, մյուսում չես սովորի, կարող է այնտեղ ուրիշ… Երբեմն նորությունները խանգարում են մարդուն, նույնիսկ շեղում են ճանապարհից, պետք է կողքից մեկը լինի, որ ուղղորդի։ Հասկանալի։ Իսկ 20-ականի պատերազմից հետո ձեր գործը, որպես այդպիսին շատացավ, այդ երիտասարդները, որոնք որ տարբեր… Պատերազմի ժամանակ իհարկե միանգամից շատացավ, այսինքն այն բոլոր վնասվածներով մեզ մոտ հասնում են արդեն տարբերակված հիվանդները, այսինքն սա ողնաշարային հիվանդ է, գնում է այսինչ տեղը, մյուսը այսինչ տեղը, կամ համակցված վնասվածներ, որոնց մեծ մասը համակցված են, գնում է այնպիսի տեղ, որպեսզի կարողանան բոլոր ուղղությունները օգնել։ Այդ պերիոդում բնականաբար բավական շատ հիվանդներ ունեցանք, ես անձամբ մի քանի տասնյակ, որոնց կարողացանք օգնել հնարավորինս, բնականա, և այստեղ երևաց վերականգնողական ծառայության անհրաժեշտությունը, որը որ կար, ասել, որ չկար, չէ, բայց ավելի առաջավոր, ավելի նոր մտքեր բերելու, նոր գործիքներ, նոր ուղղություններ բերելու անհրաժեշտությունը նկատվեց, այդ պատճառով զինվորի տուն այդ բանը բացվեց, վերականգնողական կենտրոնը բացվեց, հենց կապված բանի պատերազմի հետ։ Իհարկե զինվորի տունը ուղղորդված է շատ և գտնվում է Երևանում, ցանկալի կլինի, որ շրջանները բոլորը թեկուս փոքր մասշտաբով ունենան սեփական վերականգնողական, որտեղ մարդիկ չեն կարող անընդհատ գալ գնալ և բոլորը չի, որ անհրաժեշտ, բոլորի համար չի, որ բոլոր անհրաժեշտություն կա գտնվել ստացիոնարում, շրջանից գալ, ստանալ ինչ-որ մի բուժում, գնալ հետ, դրանք այնքան էլ էֆեկտիվությունը կորում է բուժման։ Դրա համար գտնում եմ, որ անհրաժեշտություն կա շրջաններում, թեկուս փոքր ծավալով, բայց ունենալ։ Ինչպիսին է ձեզ մոտ այդ վիճակը պատերազմից հետո, կան հիմա մարդիկ, որոնք կարիք ունեն այդ բժշկական… Շատ ունեն, բժշկական կարիք շատ ունեն, նույնիսկ գումարներ չունեն, դեղորայքները թանկ են, շատ ծանր վիճակ… Որքանով է պետությունը իր վրա վերցնում այդ ծախսերը? Ճիշտ ասած չեմ կարող դրան պատասխանել, բայց զանգահարում են ինձ շատ դեպքերում, կան և վիրավոր զինվորներ, կան հաշվանդամներ,
ամեն ինչի կարիքն ունեմ, բայց որոշ չափով կարողանում ենք օգնել, զանգահարենք առողջապահության նախարարություն կամ որևիցե մի պատգամավորի, որոշ չափով մենք կարողանում ենք օգնել, կարողանում ենք մի կերպ, դժվարությունները շատ են. Իսկ վերականգնողական կենտրոնի հետ կապված, այս պարոն Օմջանը ասում է, որ Երևանում կա կենտրոն, բայց մարզերում ոնց չկա։ Մարզերում, քան որ մեր մարզը, ասեցի 13,500 հաշվանդամներ ունենք և երեխաներ կան 300, այո, դրա կարիքը շատ ունենք մենք, հնարավորություն չունենք գնալու Երևան, գումար չունեն, դա է պատճառը, մեծ մասը հիմա վճարովի է, դա է պատճառը, ուղղակի։ Եվ դուք լուծումը որտեղ եք տեսնում։ Ես կուզենայի մեր Արտաշատում ունենայինք վերականգնողական կենտրոն, անվճար լինի, մենք պատրաստ ենք ամեն հարցով օգնել։ Ես կարծում եմ, որ Սփյուռքից ևս բազմաթիվ բարեհարներ կան, ովքեր տեսնելով այս իրավիճակը, որ ստեղծվել է Հայաստանում մանավանդ պատերազմից հետո, օգնել են կամ պատրաստվում են օգնել այսպիսի միջոցառումների, ուստի, քանի որ այս հաղորդումը բավականին լայն տարածում ունի, ես կոչ եմ անում նրանց, ովքեր մտածում են այդ մասին, մտածում են օգտակար լինել մեր հասարակական կազմակերպություններին, ուրեմն այս բժշկական հարցերը, վերականգնողական հարցերը լուծելու, կարող են իրենց մասնակցությունը հայտնել։ Մենք շարունակում ենք մեր հաղորդումը Արտաշատ իրավապաշտպան հասարակական կազմակերպության նախագահ Արուս Հովանեսյանի և օրթոպեդ ու ողնաշարաբան Կարապետ Մամջանի հետ։ Պարոն Մամջան, այս բժշկությունը բավականաչափ տեխնոլոգիապես այնպիսի մակարդակի վրա է, որ կարողանում է հստակ այդ մարտահրավերներին պատասխանել։ Վստահ կարող եմ ասել, որ մենք բավական պատրաստված ենք այդպիսի լիարժեք օգնություն ցույց տալու համար, գործիքավորումը հատկապես կարիք է լինում մեծ քանակությամբ իմպլանտների, որոնք ողնաշարի բուժման հիմնական բան ծրագրի մեջ են մտել բավական երկար ժամանակ։ Իհարկե ամբողջ ծավալը չի, որ կարողացել ենք բերել, բայց եւ մյուս կողմից միշտ պետք է ուշացում դարձնել, ինչն է ավելի կարևոր, որն է, որ ուղղությունը ավելի ճիշտ վերցնել։ Կան իմպլանտներ, որոնք կարող են օգտագործվել օրինակ տարին մի անգամ, այդպիսի իմպլանտ Հայաստան բերելը այնքան էլ, այդպիսի իմպլանտ այնքան էլ կարիք չի լինի բերել Հայաստան, բայց հիմնական մասով մենք պատրաստված ենք նոր տեխնոլոգիաներով։ Իհարկե պատերազմի ժամանակ շփվեցինք նոր զենքերի հետ, նոր վիրավորման նոր տեսակների հետ, որոնց մասին մենք չգիտեինք, ասենք այդ ԱԹՍ-ների գնդակները այնպիսի փոքր են, այնքան խորն են թափանցում, որ նույնիսկ անցքը չես տեսնում, որտեղից մտել, որտեղից դուրս է, հատուկ պետք է փնտրել նրանք։ Այդ ճարիկները մտնում են, օրինակ գտնվելով օրգանիզմի մի մասում, նրանց բռնելը դժվար է, սահում գնում են, ավելի խորանում են, լրացիչ վիրահատության ժամանակ լրացիչ վնաս են հասցնում, պետք է աշխատես, որ չէ։ Դուք այդպիսի դեպքերի փաստորեն ունեցել եք այդպիսի դեպքերը։ Եվ արդեն ծանոթացել ենք դրանց հետ, առաջի օրերին մենք ծանոթ չէինք նման գնդակների հետ, նման ուրիշ, ես շատ եմ շփվել ցավոք սրտի ռազմական վնասվածքների հետ, բայց նման վնասվածքներ տարբերվում են մյուսներից։ Այս վերջին պատերազմը ոնց որ ցավոք սրտի սովորեցրեց նաև նման բաներ, մենք տեսանք դրանք։ Իսկ տեխնոլոգիաները մենք աշխատում ենք լինել համաշխարհային մասշտաբի սահմաններում։ Ինչ ուղղություններ կան ընդհանրապես ողնաշարաբանության մեջ, տարբեր մասնագիտացումներ կան թե ոչ, որ ինչով են զբաղվում Հայաստանում, որն է ավելի էսպես։ Կարելի է, ես էսպես, դա իմ տարբերակումն է, որ կան ողնաշարաբանությունով զբաղվում են թե նեյրովիրաբույժները, թե օրթոպեդները և թե վերականգնողական
տարբեր մասնակիցներ, հատկապես վերջիններն են շատ, որոնք բուժում են ցավոք սրտի, բուժում են ամեն ինչ ողնաշարից, այսինքն չտարբերակելով սա իրենցն է, իրենցը չի, այ այստեղ ես մի քիչ ասենց ասեմ նախատիկ ունեմ, որ կան բաներ, որոնք իրենք չպետք է անեն, պետք է անեն այլ մասնակիցներ, բայց բոլորը վերցնում են, օրինակ վերցնում են սկոլիոզը, բոլորը, եթե գովազները տեսնեք, բոլորը ասում են սկոլիոզ ենք բուժում, ենք բուժում, ենք բուժում, բայց դրանք իրենց բուժելու համար չեն, այդպես այդ եղանակով բուժումը դա շատ հին, անցած եւ ոչ էֆեկտիվ եղանակ է, օրինակ նեյրովիրաբույժներն են եւ օրթոպեդներն են, որ հիմնականում ճիշտ ճանապարհով, այսինքն եթե դա վիրաբուժական է, վիրաբուժականը ոչ վիրաբուժական է, ոչ վիրաբուժական, բայց ճիշտ ճանապարհով են տանում ողնաշարաբանությունը, այսպես ասեմ։ Իհարկե վերականգնողական տիպի այդ մասնագետները, դժվարանում եմ ասել ոնց բնորոշեմ իրեն, խիստ անհրաժեշտ են։ Օրինակ մարդուն ունի ողնաշարային ցավեր, որոնք չշարժվելու, քիչ շարժվելու պատճառով են, մեր կենցաղում դա շատ է հանդիպում, մանավանդ հիմա եւ այդ մարդիկ առաջնահերթ կարիք ունեն նման մասնակիցների, որոնք ես այդպես եմ բնորոշում, ասում եմ դուք չեք շարժվում, ուրիշը պետքա շարժի ձեր ողնաշարը, շարժի, այսինքն ձեռքերով ուղի, շտկի, ինչ որ բաներ, որոնց դեպքերում շատ հաճախ ցավեր անցնում են, բայց պետք չի, օրինակ մեծ ճողվածներով, չգիտեմ ինչերով, այդպիսի հիվանդներին վերցնել, նույն բանը անելու վնասում են, այս այստեղ տարբերակելու կարիքը խիստ անհրաժեշտ է լինում։ Վիրահատությունները իրենք բաց եղանակով են, թե լապարոսկոպիայով են արվում, թերապես ինչպես է, լապարոսկոպիա չէ, էնդոսկոպիա պետք է անվանել, երևի ավելի ճիշտ կմնա էնդոսկոպիա, բոլորն էլ կատարվում են եւ Հայաստանում եւ Սկանդինավիայում, մենք էնդոսկոպիա ունենք բաց եղանակեր, մինիմալ հատկապես ավելի շատ կենտրոնացել ենք մինիմալ ինվազիվ մեթոդների վրա, օրինակ իմպլանտների տեղադրումը մինիմալ ինվազիվ, այսինքն ոչ թե ամբողջական կտրվածք է սան, այլ փոքրիկ կտրվածներից տեղադրում ես այդ գործիքները, որոնք վերքի ապակինումը, հիվանդի արագ ապակինումը շատ խիստ տարբերվում է մյուս եղանակներից։ Էնդոսկոպիան ես կասեի դեռևս ավելի զարգացման էտապում է, այն էնդոսկոպները, որոնք ավելի առաջավոր են, դեռևս Հայաստանում չկան, չէ, չկան, դրա համար կարիք կա նաև այդ ուղղությունը խորացնելու։ Ես գիտեմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում խոշոր այսպես բժշկական համայնք կա, հայ բժիշկների համայնք, եւ այնտեղ բավականին հզոր կազմակերպություններ կան, որոնք նաեւ օգնում են Հայաստանի բժիշկներին այդ նորագույն սարքավորումների հետ կապված եւ այլն։ Կա համարձակցություն ձեր Երևանի բժշկական կենտրոնի, կա մի քանի ուղղությամբ, կա մի քանի արտասահմանյան կազմակերպությունների հետ կան համագործակցություններ, ես այստեղ կուզեի ասել, որ առաջնահերթը այսօր չպետք է դնել գործիքներ բերելու կամ ինչ-որ բաներ բերելու վրա, գործիքները կձեռք բերվեն, հարկավոր է մասնագետները պատրաստել, բնականաբար, այսինքն ես կցանկանայի, օրինակ մեր արտասահմանյան բարերարները, բարեկամները այդ ուղղությունը ավելի շատ վերցնել, այսինքն մասնագետը, այո, այո, հիմա ավելի շատ կարիք կա երիտասարդ մասնագետներին ուղարկել սովորելու, տեսեք այսօր մեր տնօրինություն, օրինակ, պատրաստ է բոլորին թե վճարել, թե ուղարկել, ամբողջ ծախսերը վերցնել իրեն վրա, բայց այստեղ մի փոքր խնդիր կա, որ ուր ուղարկես, որովհետև մի քիչ տեղեր կան, որտեղ կարող են կարճ ժամանակում պատրաստելու ծրագրեր դնել, այստեղ մեր
Hai, բժիշկները կարող են շատ օգտակար լինել։ Իսկ կան թերապես, այդպես համահայկական, բժշկական ինչ որ կազմակերպություն, ինչ որ շփման մեխանիզմներ, ինչ որ կազմակերպություն, ինստիտուցիոնալ ինչ որ այդպեսի հնարավորություն, ասոցիացիաներն են գործում այդ ուղղությամբ, բայց դեռևս համագող մեծ համագործը կոնֆերանսներ է կազմակերպում, այնտեղ կարողանում ենք ցույց տալ մեր արածը, տեսնել նրանց արածը, բայց այդ երիտասարդ կադրերի պատրաստման ուղղությամբ ես այդպես մեծ բան չեմ տեսնում։ Իմ տեղեկություններով այս ամառը լինելու է այդպեսի մի բժշկական կոնֆերանս Հայաստանում։ Եվ ես կարծում եմ, որ ճիշտ կլինի, որ բոլոր այն բժիշկները, ովքեր կալու են եւ մասնակցելու են այն կոնֆերանսին, այս ձեր բարձրացրած թեման, այս ուսումնական, գիտեք, այդեղ նույնիսկ բժշկական ուսում չի, դա տվյալ սարքերի հետ աշխատելու ուղղությունները նաեւ չէ։ Մենք պետք է ընտրենք, ասենք այս մասնագետին ուղարկում ենք այս ուղղությամբ սովորելու, այսինքն օրինակ էնդոսկոպիա սովորելու համար ուղղակի պետք է, եթե կարողանան օգնել այդ ուղղությամբ տանել կոնկրետ հիվանդանոցներ, կոնկրետ տեղեր, որտեղ կարողանան սովորել, այդ թվ կլինի ավելի մեծ օգնություն, քան որևէ գործիք բերել։ Իսկ լինում է, որ Թուրքից են գալիս Հայաստան բուժում ստանալու, հատկապես ձեր գծով։ Մեր հայրենակիցներն են հիմնականում, որոնք անընդհատ կապի մեջ են ինտերնետով, նկարներ ուղարկելով, խորհրդակցություն ուսելով, հնարավորինս չեմ կարող ասել, կարողանում եմ բոլորին օգնել, որտեղ ժամանակս չի երիկում, բայց փորձում ենք օգնել և շատերն էլ վերկենում գալիս են ուղղակի։ Եվ նաև ուզում եմ հարցնել այդ վերականգնողական կենտրոնի մասին, որ դուք ասում էիք, որ Երևանում կա, արդյոք այդ վերականգնողական կենտրոնի զորությունները թույլ տվեցին, որ բոլոր կարիք ունեցողները պատերազմից հետո կարողանան իրենց առողջությունը վերականգնել գոնե մասամբ։ Միանշանակ, մենք ունենք կարելի ասել 3 այդպիսի մեծ կենտրոններ, որոնք կարողացան այդ ապահովել։ Որտեղ են գտնվում դա։ Կարմիր Խաչի վերականգնողական կենտրոնը, Արտմետը եւ Զինվորի տունը, հիմնական կենտրոնները, որոնք այդ ես ավելի շատ հետ վնասվածքային այդ ուղություններով եմ վերցնում, որոնք կարողացան, պետությունը խիստ շատ լավ աջակցել է այդ ամբողջ ծրագրերին, և լիարժեք, ես կարծում եմ լիարժեք օգնություն ստացել են։ Ես օրինակ ասենք Արտաշատում նման կենտրոն ստանա բացելու անհրաժեշտությունը այնքանով եմ տեսնում, որ մարդիկ անընդհատ ոչ թե սա պետք է լինի նեղ կենտրոնի համար, նեղ ասենք շրջանի համար, որոնք չգան գնան անընդհատ Երևան, այլ ստանան տեղը, հատկապես ինչքան հեռավոր ռայոններ, շրջաններ, ինչքան հեռու են, այնքան ավելի անհրաժեշտությունը մեծանում է։ Սյունիք, օրինակ, ինչքան բարդ է Սյունիքից գալ Հայաստան։ Ստանան տեղում, իհարկե ես չեմ կարծում, որ ամբողջ ծավալը կլինի այնտեղ, բայց որոշակի սահման կարելի է կազմակերպել։ Մենք շարունակում ենք մեր խոսակցությունը Կարապետ Մամջյանի և Արուս Հովանեսյանի հետ։ Ես կխնդրեմ հաղորդման այս հատվածում Արուսը ներկայացնի, թե ընդհանրապես ինչպես է ստացվել ձեր համագործակցությունը։ Ես շնորհակալ եմ Կարո Մամջյանից, իրոք լավ բժշկ է, կարող եմ ասել։ Առաջ անգամ մեր գյուղում մեծ բժշկական օգնություն արեցինք, իմացել եմ, որ Կարո Մամջյանը մեր գյուղում էր, Մասիսից, Արտաշատից, Մղջյանից շատ հիվանդներ, որոնք վիրահատվել են և եկել են մեզ մոտ։ Դա իշնորիվ նրան, որ լսել էին, որ հենց Մոմջյանն է ձեր։ Ժամի 9-ից մինչև ժամի 7-ը կարելի ասել աշխատեց Կարո Մոմջյանը հիվանդների հետ, հերթ էր կարող ասել շատ։ Արդյոք այդ պայմաններում վիրահատություն հնարավոր էր անել։ Չէ, ես ասացի, այդ պայմաններում միայն
միայն ուղորդել մարդուն, ճիշտ ուղորձություն ցույց տալ։ Այսինքն դուք լսում եք, հետազոտում եք, այդտեղ հետազոտելու պայմաններն էլ քիչ են, ենթադրենք անալիզը պետք որևէ վերցնել կամ որևէ ռենտգեն նկարանում, ամենաէլեմենտար ռենտգեն նկարանում, այդ բոլորը չկան։ Պայմաններ, ուղղակի դու շրջաններում դրանք գոյություն չունեն։ Ո՞վ չէ, կան, ուղղակի այսպիսի այցելությունների ժամանակ այդ հնարավորությունները չկան։ Տեսերոթին մարդիկ իրենց ռենգենի հետազոտությունը մի մասը գալիս են, բայց հաճախ անբավարար են դրանք։ Անգամ հիմա ներկայումս բանը մեծամասամբ հետազոտություններ դիսկի վրա են տրվում, CD-ի վրա են տրվում, որոնք այնտեղ պետք է նայես, իսկ ծրագրերը կոմպյուտերները բան բոլորը չի, որ այնտեղ կան, չես կարող ամբողջը կան։ Ես ավելի շատ տելի ասում եմ, ուղղություն ցույց տալ մարդուն։ Այդ ուղղություն ցույց տալը հասկանալ է, ես ուզում եմ հասկանալ հիմնական պրոբլեմը, այն ինչու է, օրինակ բժշկության տեսակետից ինչու պիտի բարեգործական կազմակերպությունը միջամտի հիվանդ բժիշկ հարաբերությունները, որն է պատճառը։ Պատճառը նա է, որ գումար չունեն գնալ, ասենք, բժշկի մոտ այս Արտաշատից Երևան հետազոտվելու համար, պատմում է, որ գումարներ չունեն գնալու, պատճառը մեծ մասը դա է։ Եվ որպես մասնագետ, չունեն, իհարկե չունեն, մարդիկ կան, որ չունեն գումարներ։ Բայց չէ՞ որ այդ բժշկական ծառայությունները, որոնք որ մատուցվում են, ևս վճարովին են, և եթե մարդը չունի տրանսպորտի գումար, հետևաբար չի կարող օգտվել մեր բժշկությունից։ Ընդհանրապես, ինչպես է դրված այդ հարցը, մեր ժամանակահատվածում, երբ մեր բնակչության 60%-ը փաստորեն, օֆիցիալ 30%-ը աղքատ է, ծայրահեղ աղքատ է, 60%-ը այսպես աղքատության մեջ է, այս իրավիճակի մեջ մենք չունենք ապահովագրական բժշկություն, և փաստորեն ստացվում է իրավիճակ, որ մարդիկ կարիք ունեն, բայց չեն կարող դիմել։ Այ, այդպիսի դեպքեր ձեզ մոտ շատ են լինում, պարոն Մամուջյան։ Այդ ինձ դժվար է ասել, գալիս են մարդիկ, որոնք դժվարություն ունեն, ասենք, որևէ հետազոտություն ես առաջարկում, որը դժվարանում են անել, ասում են, գնանք պատրաստվենք, կանք նման խոսակցություններ, ես չեմ կարող ասել։ Դուք ինքներդ ինչպես եք տեսնում այդ խնդրի լուծումը։ Ապահովագրությամբ, որին պատրաստվում է մեր երկիրը, ներկայումս այդ ուղղությամբ պատրաստվում են, կարծեմ հաջորդ տարի արդեն հիմնական ապահովագրական համակարգը պետք է մտցվի։ Դա կազատի այդ ավելորդ խոսակցություններից։ Ինչ խոսք, հիմա որ բավական քանակի մարդ գալիս են արդեն ապահովագրված, ասենք կազմակերպության աշխատողները հիմնականում դրանք ապահովագրած են, ոչ մի խնդիր չունեն, միայն գլխավոր խնդիրը այն է, որ ինչ ծավալի ապահովագրության մեջ են մտնում կոնկրետ այդ մարդը, ինչ փաթեթ է վերցված նրա համար, որոշ փաթեթներ չեն ընդգրկում, ասենք ողնաշարային ախտաբանության որոշ բաներ, ասենք նկարահանում։ Այսպիսի մի հարց, Հայաստանում գործում է այսպես կոչված պետ պատվեր հասկացությունը, այ ողնաշարային այդ բանը մտնում է թե չէ։ Պետ պատվերը շատ լավ աշխատում, ներկայումս վստահ ասում եմ, շատ լավ ճիշտ աշխատում է, ճիշտ եմ ասում, որտեվ կար ժամանակ, որ էլի պետ պատվեր կար, բայց իրականում այդ պետ պատվերը քիչ էր օգնում մարդկանց։ Ինչու՞։ Անընդհատ ընդհատումներ չկա, պետ պատվերը չի, այդ գումարը չկա, եւ այլն, չի հերիքում պետ պատվերի սահմանների մեջ, չի մտնում այսքան ծառայություն, այլ մտնում է այսքան ծառայություն, այդպիսի խնդիրներ չէ։ Ներկայումս ես մեծ փոփոխություն եմ տեսնում, պետ պատվերը աշխատում է, բայց պետ պատվերի հիմնականում աշխատում է, կոնկրետ եթե վերցնենք Երևանի սահմանները, աշխատում է ստացիոնարի համար, ամբուլատոր ծառայության համար պետ պատվերը պրակտիկորեն չի աշխատում, պետ պատվերը աշխատում է միայն կոնկրետ լոկացիայի տեղում, այսինքն շրջանի մարդը պետք է պետ պատվերով հետազոտվի իրեն շրջանում, Երևանի մարդը Երևանի, իրեն պոլիկլինիկայում։ Դուք անընդհատ ողնաշարի վիրահատություններ եք անում տարբեր դիպի,
Այդ վիրահատությունների ո՞ր մասն է պետ պատվերի մեջ ներառված։ Պետ պատվերին ներառված է ամբողջ ծավալը հիվանդանոցի ներսում, ներառված չեն միայն իմպլանտները։ Իմպլանտները ներառված չեն։ Այստեղ իմպլանտների համար առանձին պետք է վճարվի, որովհետև իսկ դրանք բավականին թանկ են, չէ՞։ Թանկ են, այո։ Այդ թանկությունը ինչով է պայմանավորված։ Ներմուծման ծավալներով որոշակի տուրքերով ավելացած հարկով եւ ավելացած գումարով մի շարք բաներ են։ Այսինքն եթե շտկելու բաներ կա պետության համար, որովհետեւ եթե պետությունը ամբողջական կարողանա ներգրավել նաև իմպլանտները պետ պատվերի մեջ, այո, հավանաբար դա կլինի, դրան շատ կօգնի ապահովագրությունը, այո, ապահովագրության մեջ մտնում են դրան։ Իսկ իմպլանտների արտադրություն Հայաստանում ֆանտաստիկ բան եմ ասում շատ։ Չէ, ֆանտաստիկ չեն, ես ժամանակին, երբ որ իմպլանտներ չկային, մտածում էի հնարավոր է դա անել, թե ոչ։ Դա հնարավոր է, բայց տեխնիկական մասը անելուց հետո պետք է իմպլանտների այդ արտադրությունը անցնի մի շարք հետազոտական էտապներ, որոնք արդեն մեծ արգելքներ են այսպես։ Հետազոտական էտապներ, այսինքն բժշկական մետաղները կարելի է օգտագործել, չի կարելի, ամրությունը համապատասխանում է ստանդարտներին, թե չի համապատասխանում, ու մի շարք այլ բաներ կան, անգամ մի մասը ես չգիտեմ էլ։ Կոնկրետ ես օրինակ գիտեմ մարդ, որը այսօր եթե ես ասեմ, այս տիպի իմպլանտներ արտադրի կտան, բայց դրանք չի կարելի կիրառել, քանի որ ոչ մի բան չեն անցել, լիցենզավորված չեն։ Հասկանալի է։ Իսկ իմպլանտները, դրանք պլաստիկ են, դրանք մետաղներ են, որ մի քանի տեսակի, ամեն ինչից էլ կան, եւ մետաղներից հիմնականում ներկայիս իմպլանտները հիմնականում տիտանից են մետաղները, եւ կան ոչ մետաղային իմպլանտներ, ասենք միջողնային քեյջեր, բան, որոնք տեղադրում ես հեռացված դիսկի փոխարեն։ Այստեղ հնարավոր է այդ հայկական համագործակցությունը, ես նորից եմ ուզում դրան անդրադառնալ, այ տեսեք իմպլանտներ, գործիքներ եւ այդ տիպի սարքավորումներ, որոնք որ Հայաստանի համար հաճախ այդ ամբողջ բերը փաստորեն ընկնում է հիվանդների վրա, որոնք չունեն բժշկական ապահովագրություն եւ շատ դեպքերում էլ չեն կարողանում պարզապես դիմել, չնայած իրենց պետք է այդ բժշկական ծառայությունը։ Այ իմպլանտների, ասենք օրինակի համար, իմպլանտների տեսքով կամ այդ սարքավորումների տեսքով բժշկական օգնությունը կարող է արդյոք թեթևացնել Հայաստանի մասնակցի վիճակը։ Չեմ կարծում, որ ամբողջ ծավալը կարողանան։ Ինչու՞։ Քանակի տեսականին եւ քանակը շատ են։ Տեսականին իմպլանտների, հա, փաստորեն տարբեր մարդկանց շատ են, դրանք սկսում են օրտոպեդիայի բոլոր իմպլանտները, ոգնաշարային, ես ամեն ինչի նկատի ունեմ, այնքան շատ են եւ քանակը շատ է, այդքան չեն կարող ապահովել։ Այստեղ հիմնականում ես կարծում եմ, որ պետք է շատ կօգնեն մարդկանց ապահովագրական համակարգի մտցնելը, շատ կօգնի։ Այ այսօր ավտոապահովագրությունը բավական լավ աշխատում։ Այո, մի քանի տարիում փաստորեն նա կարողացավ իրեն այնպես բան անել, չնայած մտնելուց առաջ շատերը բողոքում էին այդ։ Ես բժշկական տեսակետից եւ նաեւ օգտվելով ցավոք սրտի օգտվելու այդ ապահովագրական ծառայությունից, կարծում եմ, որ մեծ դրական նշանակություն ունի։ Եվ այսպես փորձենք ամփոփել մեր այսօրվա հաղորդումը։ Ես շատ կցանկանայի, որ մեր հաղորդումը առիթ դառնար բժշկական ոլորտում Հայաստան սփյուռք համագործակցության ել ավելի խթանմանը, եւ քանի որ այս պահին դուք եք օրթոպեդ, ողնաշարաբան, բժիշկ, որը Հայաստանում բազմաթիվ վիրահատություններ է անում եւ ճանաչված բժիշկ է, ես կցանկանայի ձեր կարծիքը լսել, թե հատկապես որ ոլորտում դուք ցանկանայիք, որպեսզի այդ համագործակցությունը ել ավելի ուժեղանար կամ ուժեղանար, եթե չկա։ Ոլորտ հասկացությունը ես կը պատկերացնեմ իմ ուղղությամբ, այսինքն ողնաշարաբանության ուղղությամբ,
bolor nerler ait ugutsa mech nakhntreli en am asenk vonts batsatrem partadir chi mi ugutsamp zarkanal mi khani ugutsum petka vetsnel vnasvatskabanutuna ortopedik tsarayutyunere endoskopik ait tsarayutyuneri nerdnuma ait bolore mi ankhamits zargasnal chi lini kamas kamas meke heto yes haskanum en vor zer asatsi mech amenakarevor ait usutsuma փող ես կարծում եմ այսօր այո որտեվ գործիքավորումը միշտ կարելի է ձեռք բերել այսօր օրինակ մեր հիվանդանոցի հնարավորություններն թույլ են տալիս բոլոր տեսակի գործիքավորումը կազմակերպել ըստ անհրաժեշտության իսկ թույլ են տալիս նաև այդ մասնագետին գործուղել ասենք այո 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 ամերիկայի միացյալ նահանգներ ես կամ այն հիվանդանոց այո ուղղակի այդ ծրագրերը որտեղ կարելի է ուղարկել պետք է գտնենք այսինքն մեզ այս հաղորդման ամբողջ այդ ուղերձը նաև որ բժիշկները միացյալ նահանգներից ովքեր նայում են այս ուրեմն հաղորդումը կարող են եւ եթե ունեն հնարավորություն ընդունել իրենց կլինիկաներում իրենց ուրեմն հիվանդանոցներում համապատասխան մասնագետների եւ ուսուցման շուրջ ծրագրեր կան ապա մենք կարողանանք այդ ծրագրերը օգտագործել ի բարօրություն հայության, այսպես ասենք, որովհետև չբաժանենք Հայաստանի, Արցախի կամ Սփյուռքի, մենք պիտի կարողանանք մեր ներուժը օգտագործել բոլոր ուղություններով։ Ես շնորհակալություն եմ հայտնում պարոն Մոմջյան, Արուսյակ, որ ժամանակ գտաք եւ եկաք մեր հաղորդմանը։ Ես կարծում եմ, որ նման հաղորդումներ պիտի ավելի շատ լինեն, հատկապես բնակչությանը ուղղորդելու համար, որովհետև մեզ մոտ ցավոք սրտի Հայաստանում այդպիսի մի բան կա, բժիշկներին դիմում են վերջին պահին, միջև այլևս հնարավոր չի լինում, և մարդը պիտի հասկանա, որ իր առողջությունը ամենակարևորն է։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, սիրելի բարեկամներ, սրանով մեր հաղորդումը ավարտվեց, մարդում եմ ձեզ ամենայն բարիք և միջև նոր հանդիպում։